Արս հիմանայի ինչ ենք անում, արդեն առաս թղթի ենք փորձելու։ Ես կեզ ասում եմ գրական բարերը, դու դրանք թարգմանում ես քյարթերը։ Պատրաստ ես։ Գնաց։ Դեմքդ փոխի, դեմքդ։ Դավայ, սուտ։ Մուտի։ Հաց։ Եմ։ Աշխատանք։ Պախատ։ Ոստիկան։ Մատ։ Շախ։ Շախլա։ Հիմա հակառակն ենք անում։ Ես քեզ ասում եմ ժարգոնայինը, դու դրանք թարգմանում ես գրական։ Տուֆտա։ Տահա ճանձնավորություն։ Գիլդիմ։ Անիմաստ քաշքշուկ։ Շուրիկ։ Կարճատես տղամարդ։ Ճիշտ է։ Ջակի ջուկի։ Ռեփ երաժշտության սիրահար։ Շատ լավ է։ Գալիկ։ Հումորով անձնավորություն։ Սորտ։ Հայտնի մարդ։ Բլթիսնել։ Անել անտեղի արտահայտություն։ Շատ ապրես, սաղանգիր ես արել, մնաս մի քիչ դեմքիդ վրա աշխատենք ու վերջ։ Ես գնամ, բայց դու պարապ մի մնա, մինչև Յանայի հոր գալը կերպարիտ մեջ մնա ու փորձարկի տարբեր մարդկանց վրա։ Վելո, ուզում ես մինչև Յանայի հոր գալը սաղ սրճարանի աղջիկները ապտակեն։ Չէ, պարտադիր չի աղջիկների վրա փորձարկես, փորձարկի օրինակ Ռուբոյ վրա։ Ո՞նց ես ես բրատ ջան։ Տենց է կարվեցվի։ Ո՞նց ես, Արշ ջան։ Լավ եմ, ապե դու ո՞նց ես։ Ինչ-որ բան խմես, հավատան։ Ինչ-որ բանը ո՞րն է։ Եթե կոնկրետ առաջարկ ունես, ուրեմն պրյամո ասա, պրյամո։ Լավ, չես Արշ։ Լավ չնես դու այդ տղա, ճապալախին բաբշկետ պոչի կկայնի։ Արսեն ճապեր էդ ոնց որ անցնում ես, էդ իս ձև ես հետս խոսում։ Դվոց ուզում տեց է խոսում եմ այդ տղա։ Արսեն ձերներ էդ քաշի հլը։ Կջեմ քաշում։ Լավ էլ հանգստացի մոտս մարդ եկամ։ Իրիկվայան ես հարցը կլուծենք, հա կլուծենք, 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 կլուծենք։ Բարի օր ցավտանը, ես Արսենն եմ, Յանայի ընկերն եմ։ Շատ հաճելի է, ես էլ Յանայի հայրիկն եմ։ Ա բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա հա նստենք էլի ջատ։ Արսեն ջան, ես կարծում եմ, որ արդեն ժամանակն է, որ քո եւ Յանայի միասնությունը օֆիցիալացվի։ Այսինքն ես կարծում եմ, որ դու ես նույն կերպ մտածում եւ հուսով եմ, որ ինձ հետ համակարծիք եք, այո։ Օֆիցիալացնելը ո՞րն է։ Դե, գիտեք, ես նկատի ունեմ, որ ժամանակն է արդեն դուք պիտի ամուսնանաք։ Հա, Ձյաշ ջան, ես քեզ հասկանում եմ։ Եկել այդ սակվելու վախտը, օբշիտս հարստիկ, մարստիկ սազդաբատ անելու վախտն է։ Պրոստը դու էլ ինձ մի քիչ հասկացի, տալիքներ կա վզիս, ատեցի է թաքած են։ Օբշի հիմի վախտը չի։ Ախպերս։ Արա բանից բարձմա դու ցենտր տղա ես, ընգեր։ Բա Յաննան ասում էր դու շուր խոտ ես։ Չէ, կուլտուրական տղա ես։ Չէ, ախպեր, դու ցենտր տղա ես։ Ախպեր ավելին ասեմ, ախպերս։ Դու մեր ախպերն ես։ Լսում ես։ Արսեն ջան, դու ինձ սենց ուլի դեմքով տեսքին մի նայ։ Ես կարքին տղա եմ, եսի պրոստը մասկիրովկա եղ։ Չոգում ես։ Ընգեր բիզնեսը, միզնեսը, դեն ինձ գործ ենք անում, որ պրոստը մի քանի կոպեկ փախցնենք, էլի, հասկցա՞ն։ Ինչ զուրի պիպիչ։
Այդ խիտ ես խարնվար իրար ծավը տանը։ Հեն, չի ջոգիրով ա դեպետ նստաց։ Արա դու կարքին տղա ես, մերնեմ ես քոսը։ Արա դու մեր աղպերն ես։ Արա քո հետ կար գիտես ինչ ծավը տանը։ Արա մա ձրտխը գարա, մերնեմ ես քոսը։ Հոլո լոչես, լս ինչ եմ ասում։ Եթե հանգարծ Յաննան էլ չուզի քո հետ պսակվի, ես ամեն ինչ անելու եմ, որ դու Յաննայից կող կլնես, եղավ աղբեր։ Բապկենցա, բայց ես այդպես ինչ եմ։ Ես էլ ատենց չեմ, ես ինչ բոցեր ես արում, ցավը տանեմ։ Բարքին տղայց, դու պրոբլեմ չունես, սանց էտ ինչ պրոբլեմ ունենաս, էտ իմ պրոբլեմն է։ Բարձ ես ինչ-որ բան կցանկանար։ Մինչև ցանկանալը մի հատ ասանցի տենամ, որ մի քիչ առաջ ի՞նչ պրոբլեմ կար մեր աղբոր հետ։ Դա մեր անձնական խնդիրն է, մենք հետո կլուծենք այդ հարցերը։ Լսի ինչ եմ ասում, Արսենը իմ փեսն է, ու սրանից հետո որ իմ փեսու հետ հարց ունենա, իմ հետ ունի։ Բանն ես ասելու այ բարմենոյի Սառուցում վիսկի, արի ասեմ, արա։ Արի բարմենոյի ասեմ, արի ասեմ, արի ասեմ, ես ինչ ես անտարամադիր, հո Յաննայի հերը չի ծեծել։ Չէ, Յաննայի հերը Ռուբենի հետ էր կրվում, ես էլ սկսեցի բաժանել մի երկու հարված էլ ես տեսա։ Յաննայի հերը Ռուբոյի հետ ինչի էր կրվում։ Հասիպիս էր կանգնում, ենք էլ գիտենք Յաննայի հերը լուրջ բիզնեսմեն մարդա, դու մի ասա անլուրջ քյարթու տղայա։ Ասել ինչ ես խոսում, ինչ Յաննայի հեր, ինչ Ռուբո, ինչ Թասիպ։ Մի խոսքով Ֆելո, քեզ կարճ կոնկրետ եմ ասում, հունվարի 10-ին քեզ հրավիրում եմ իմ ու Յաննայի նշանդրեքին։ Ես կա զանգում Յաննա, հերիք է էլի։ Գագաս? Զախկով։ Ես կուրը զանգում ա քեզ, զանգերին չես պատասխանում։ Ես, Գագաս ճան, հեռախոսս տան մեջ կորել ա, չեմ կարում գտնեմ։ Հաղարի չունես, հեռախոսդ գտնվեց։ Վայ մերսի Գագաս ջան։ Հա Յաննա ջան, լսի, Արսենը չի, Գագասնա, հեսա Արսենը մի քիչ հետո քեզ կզանգի։ Բայ ինչ կա ապեր, կարող ա ուզում ես Յաննայից Յաննաս։ Չէ, Գագաս ջան, դու գիտես ես ինչքան եմ սիրում Յաննային։ Բարենց ես։ Չէ, հասկացա, իսկ հերոջ ես դավաճանում ես։ Լսի, եթե իմ հերոջ ընկերն ես, հետ նշանակում ա, որ իմ ընկերն էլ ես։ Բայց եթե դավաճանում ես հերոջս, նշանակում ա ինձ ես դավաճանում։ Իսկ ով ինձ դավաճանում ա, ասել մեր կիևյանցի հրաչը, շիրիմիտ հանգստություն, տնեցիներիդ էլ համբերություն։ Ոնց կիևյանցի հրաչին, որտեղից գիտես։ Մեր ընկերն ա, դու էլ գիտես հրաչին։ Չէ, թե գիտեմ, լսել եմ։ Հիմա ինչ, ով ա ես աղջիկը։ Տարբերակներ առաջարկի, ասեմ, Գագաս ջան։ Հիմա ով ա ես աղջիկը, տարբերակ ա,
Մորքուրի աղջիկն է։ Տարբերակ բ։ Ոչ, ա, ոչ էլ, առավել եւս տարբերակ բ։ Ոչ, ա, Ղարակաշ ջան, ոչ էլ առավել եւս բ գ։ Ինքը մեր հավաքարն է։ Չի կարա սենց սիրուն տեսքով հավաքարարը լնի, վերջի անգամ եմ հարցնում, սիրածը տա։ Գագաշան, քանի անգամ կարելի ասել, չէ, լավ, հիմա կպարզենք։ Քուրիկ ջան, երկար ժամանակ ա՞ մեր Արսենի հետ շփվում ես։ Ինչ? Դե, երկար ժամանակ ալ կստվում եք իրար հետ։ Լսի այն լիմոն, կարող է զանգեմ աղբերս գա գլուխը ճզմի։ Խի աղբերը տով ա որ։ Կիևյանցի հրաչը։ Կացինը քո աղբերն ա։ Հա։ Իսկ հիմա դուռը փակի։ Իսկ դու Արսեն, որ մարդ ես բերում տուն, զգուշացրու որ իրանց չափերի մեջ պահեն։ Լավ քուրս, թյուրի մատուցում։ Հաստորը ճիշտ է իր ասում, սենց դուխով մենակ կարար կացնի քուրը լներ, բայց ինչ-որ հավատը չի գալի գիտես, կացնի քուրը հավաքարար։ Թե Գագաս ջան, հիմա կյանքը այնքան էլ հեշտ չի, ավելի լավ հավաքարար, քան քո ասած տարբերակ։ Ես գնացի, պետք գնամ լողանամ թրաշվեմ, վաղը դատս ա։ Դու էլ հենց հիմա զանգում ես Յանային։ Արսեն ջան, բարև։ Բարև ձեզ, տիկին։ Եկեք Լիդար ջան, եկեք, մեծերիցով կտամ։ Մուշեր նա մնացածը հեսա կգա։ Համացեք։ Հա, գնա, եկեք, եկեք Լիդար ջան։ Խնդրեմ, նստեք։ Ելա, բարով եկեք, բարով ձեզ, բարով ձեզ, նստեք, համացեք, նստեք, ես Մուշերն եմ։ Կոնյակ է, այս կոնյակը շատ խորհրդանշական է և կարծում եմ, որ այսօր նրա կողքին կդրվի նաև երկրորդը։ Կդրվի, իհարկե կդրվի, ուղղակի հեսա միա տաթևս կա, նստենք, մի քիչ զրուցենք, իրար ոնց որ ճանաչելը, բանը եւ այլն, ճիշտ է, մի քիչ կարող է չեմ ուչում, բան լինի, բայց ամեն դեպքում ստեղ որոշողը ես եմ։ Այս շոկոլադն էլ է խորհրդանշական, ինձ տաթևն է նվիրել սրճարանում։ Յա, ես արդեն շփվում ուֆում եք իրար հետ, կարելի ա չէ մի հատ է շոկոլադից ուտեմ, ոնց որ քաղցրան ա էլի մեր հարաբերությունը։ Այո, ա, ոնց որ ինքն էլ մի հատ ուտի, որ քաղցրան ա, մի հատ։ Բարև ձեզ։ Բարև երեխեք ջան։ Այս ինչ առիթը։ Դե գիտես, հիմա կիմանաք։ Մենք այսօր հանդիպել ենք ոնց որ, չէ։ Այո, սրճարանում, հիշում եք ձեզ ասեցի, որ փակակցեր պետք է բացվեն, հիմա դրա ժամանակն է, եկել ենք, որ բացենք։ Ասալի դա ջան։ Դե, քանի որ բոլորս արդեն հավաքվել ենք, թանկանում եմ հայտնել մեր այստեղ գալու բուխ պատճառը։ Արամն է տղաս։ Կնել եք, դու շարունակ եք։ Կրտված, դասերակված։ Երկու համասարան է ավարտել։ Ա՜մ։
Արսեն, հանգացեք։ Այժմ աշխատում է հարկային տեսչությունում և մեր ցանկությունն է ունենալ նրա կողքին արժանիկին և երեխաների մայր։ Եվ որոշել ենք գալ և խնդրել քո ձեռքը Տաթև։ Ես հասկացա ինչ եք եկել, բայց ստիպված եմ ձեզ մերժել, որովհետև ես ընկեր ունեմ, Դավիթ։ Գրերեկույլի մեկ շտապում ենք, պիտի գնամ։ Հուշը։ Հավաքիք ես, խնդրում եմ։ Մամալա, ապրգեք ինձ, համեցեք պրգեք։ Տաթև ջան, ես չհասկացա, ես ինչ էր կատարվում ձեր տանը։ Ոյ Դավիթ, դու կարող ես ինձ սրճարան տանել, ճանապարհին կբացատրեմ էլի։ Գնացինք։ Տամառը, բավական չի մեր նկատմամբ անհարգալից վերաբերմունք է դրսևորում, դեռ վերջում էլ պարզվում է, որ աղջիկը ընկեր ունի։ Ոչ, Լիդա ջան, խնդրում եմ։ Կներեք, մենք պետք է գնանք, հաջողություն։ Ինչ լավ է, Տամառը մի փոքր։ Մենք ցայնդ կդրիր ենք։ Ես կվերադառնամ ու ձեզ հետ լուրջ կխոսեմ։ Մի հատ հավաքեք սրանց։ Լիդա, Տամառը, այստեղ ծյուրի մատուցումը։ Խնդրում եմ։ Լիկա, մի հատ կբացատրի, ես այստեղ ինչ ա կատարում։ Մեկը լինի ինձ բացենք ջան։ Մի տող գնա, Տամառը, մի տող գնա։ Տաթև ջան, հիմա ամեն ինչ բարձրացավ, բախտդ վերեց ճիշտ ժամանակին եկատուն։ Հա, իրոք, շատ շնորհակալ եմ, ես մի քիչ գործ ունեմ, այստեղ վերջացնեմ, կգնամ տուն։ Խնդիր չկա, ես քեզ դրսում կսպասեմ։ Չէ, կարիք չկա, Դավիթ ջան, մերսի շատ, բարի գիշեր։ Դե, դեպքում լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սի, սեղանի վրա շոկոլատ կա դրված, հանկարծ չուտեք։ Հետովա։ Ոյ աստվոցին։ Ես ես հիմա ծույց կտամ։ Այդ ինչ ես անի։ Հակտս եմ ջրում։ Ոյ աստվոցին, մուշեղ։ Ինչ չապել է տանցել ես, գիտես? Չես ուզում 20,000 դրամը ստաս։ Մուշեղ ինչ 20,000 դրամ։ Եա, ընգերդ չի պատմել, երեկվա դաժան պատմությունը, թե ոնց է 20,000 դրամը ճղել։ Մուշեղ Արսենը էլ իմ ընկերը չի, նենց որ այդ փողը իրանից է լուզի, լա։ Սերունդա մեծանում,
20000 դրամի անուն լսես մի անգամից ընկերոջը ուրացավ։ Լավ, չեմ ուզում այդ 20000 դրամը, կարակ արդեն ընկերություն անեք։ Հետո չի ասես մուշեղը մեր ընտանիքը քանդեց։ Մուշեղ չեմ ասի, չեմ ասի, գնա։ Ուսենս ինչ ա եղել, ես ինչ ա վիճակը։ Իգ ջան, մտքերով փողոց անցնելուց ա եղել, ընկել ա մեքենայի տակ։ Ոնց։ Ես էլ գնացի հիվանդանոց իրա մոտ, տենամ տխուր պարկած ա մոտը ոչ մեկ չկա, ոտը գիպսի մեջ լացում ա։ Ուրջ ես ասում, ուրսեն կներես ինձ, ուրսեն ես քեզ էլ մենակ չեմ թողնի, սիրում եմ քեզ։ Լիկա, դու այսինքն ինձ ներում ես։ Հա, ներում եմ ուրսեն։ Լիկ ջան, դե ես դուրս եմ գալիս աշխատանքի, ուսով եմ դու արդեն ինքը խնամ ես, չէ՞։ Հա, հա, Ֆել ջան, գնա դու, գնա քո գործերով, ես կխնամ եմ։ Արսեն ջան, ո՞նց ես, բա 20000 դրամս երբ ես տալու։ Այնուշե, բայց դու ինչ անսիրտ ես, դրա ժամանակն ա, չես տեսնում մարդ ընկել ա մեքենայի տակ։ Լիկա, հենց իսկական դրա ժամանակն ա, մարդը ավտոյի տակ անգել, այդ վարորդը ոնց էլ չլնի, փոխհատուցած կլնի, ինչ-որ փողմող, չեք գերել մի երկու կոպեկ։ Ուշեղ, չենք գերել ոչ մի կոպեկ, որտև խփեց ու թռավ, իսկ ինչ կարողացա համարները ֆիքսեի։ Տեսար։ Ափսոս, դե չես տեղ նախտ մի 200000-ի գործ կա, էլի, կարելի է։ Ուշեղ կգնաս տեղից։ Այս լավ միտք ա, գիտես, լավ, ես գնամ, ու չեմ տեսել։ Կյանքս պահել էլ էտ կոֆեն։ Հա, Արսեն, ես ռոյալի լուծվող սուրճը առնում ու երկորից վերջանում ա, բոլորը չտեսի պես խմում են, մանավանդ էտ ձրիակեր մուշ է։ Արսկանի գտար շակար լեցնեմ։ Ինչպես միշտ երկու։ Եկա, ախր ես արժանի չեմ կո ես հոգատար վերաբերմունքին, ես նենց սխալ եմ արել, որ այդ աններելի ա։ Արսեն, դավաճանություն ներել է այդ խաղու պարչի, բայց ես ուզում եմ այս պատմությունը մոռանամ։ Դուրս ես նիվիս պզիկների ջուրը պրծել է ցավը տանում, միշի ժուր գտաս։ Արա աղոր մածիկ, ես դու էլ ըստ է, ես ինչքան քո գելուխը պտի ջարդեմ, արա։ Ես ինչ չես պախնում, լսում ա ոտը ջարդ է, արա։ Ես եմ ջարդել, ես չեմ, ես գիտես ինչ եմ ջարդել, որովհետև էլի անդերեսի պես եկել ա, չես տեսնում, ջարդեցի, որ էլ չկա։ Մալադես քուրս, մալադես Սավոտանը, մովրես, եսը ես էլ են մյուս ոտը գիջարդեմ, մեկը չի կարա, չէ պախնի։ Սպասի եկա։ Հրաշան, շիշտացել ծուզբոտենք, ես գիտես ինչ ջարդեցի, ես հրաշան։ Ժարդած ոտո ոնց պատավետի, արա։ Արա ողոր մարդի։ Աստորը Նարսենի ոտքը ժարդած չէր, սրիկայի մեկա։ Ես ավաստում ենք նստի։ Բարև Սիմուլյան, ու մինչև երբ ես պատրաստում ինձ խաբել։ Կյանքս կներ ես, կեզ խաբեցի, բայց գլխիս եկավ, հրաչիս փախնում էի, իսկականից ընգա ավտոյի տակ։ Լուրջ ես ասում, Արսեն, ֆայ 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 ֆայ, ի՞նչ դժբախտություն ա եղել քո հետ։ Լիկա, չէ, ես անգամ իրոք ընկել ա մեքենայի տակ։ Ֆելո, իսկ դու ընկել ես իրա ազդեցության տակ։ Լիկա, լիկա։ Հայ Արսեն, ես ինչ լավ ես դու խաղում, չգիտես, խաղճ լինես, դու ինչ մեղք ես։ Դատ հանգստացիս չով։ Արիկա, լիկա, հատսարիս, գինա։ Հայպանի է, Արիկա, խոպետա, Արիկա, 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 Ահ,
Հա, հրաչ։ Ալո, քուրս, ոչ իմացար է սուր ինչ եղավ։ Են Արսենին էի լարում, փողոց անցնելուց մի հատ ջիպը նենց տվեց էս Արսենը 50 մետր դռավ էր։ Ասաց ես ինչա ցավը տանեմ, դու հանգիստ ունը լրվի, այդ Արսենը էլ քեզ չի անակստացնի։ Ո՜վ, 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 ո՜վ